Պետքաժան, արձագանքով չենք աշխատում։ Չէ, հետո կունենաս հնարավորություն։ Գեղամանուկյան, խնդրում։ Նախպարոն Քոչարյան, անձնական տվյալները շատ կարևոր են։ Այն տեսախցիկների օնլայն հեռարձակման բավականին երկար է անձնական տվյալների մասին խոսում ենք, մտահոգությունը կիսում եմ, բայց ուզում եմ բարձրաձայնել։ Եթե անձնական տվյալները բիոմետրիկ անձնագրերի հետ կապված, եթե մտահոգում է, պետք է մտահոգի Երևանի քաղաքապետարանի ձեր կուսակցության ավականու որոշումը, որ ամբողջ Երևանի բնակության անձնական տվյալները թելսելի ձեռքում են հայտնվել, թելսել, տոմսերի այդ համակարգը, որը ներդրվել է ու չգիտես ծայրը ծայրին որտեղ են հասնելու, որտեղ են հայտնվել անձնական տվյալները։ Տիկին Սարգսյան, ամեն անգամ ուզում եմ վայեղ հազարանին հարցնեմ, բայց ձեր բախտը չի բերում, ոչինչ։ Նախ, սկսեմ հերթով։ Փրկարար առաջարարության մասին օրենքի 5-րդ հոդվածը սահմանում է փրկարար առաջարարության լիազորությունների 36 կետ։ Ոնց կարդացել եմ, վերևից ներքև, ներքևից վերև, հասարակական կարգի պաշտպանություն չեմ գտել դրա մեջ։ Դուք ասում եք, որ վերացնելու եք խառը հիբրիդային կառավարում։ Հարց, կարաք ինձ բացատրեք, այդ խառը հիբրիդային կառավարումը երբ է վերանալու, որ օրինակ որևէ հանրահավաքի ամեն անգամ որևէ թեկուզ մի քանի հոգի բողոքի գործողությանը փրկարար ծառայության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանը, մեկ ուրիշ ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանապետ Արամ Հովանեսյանի հետ հասարակական կարգի պաշտպանությանը չմասնակցի։ Ուզում հասկանամ տրամաբանությունը, որն է, որ փրկարար ծառայության պետը հասարակական կարգի պաշտպանության է մասնակցում, որտեղ քաղաքացիական պաշտպանության որևէ տար չկա։ Սա մեկ։ Երկրորդը, բյուջեով 25 թվականի ավտոբուսների ձեռբերման համար կա հոդված եւ որքան գումար է նախատեսվում։ Ինչի եմ հարցնում, որտեղ անցած անգամ ներքին գործերի նախարարին, բյուջեի կատարողականին ահասարծուր թվեր բերեցի։ Մի քանի ամսով վրա մոտավորապես 76 միլիոն դրամ մենակ ծախսվել է ներքին գործերի այդ տարբեր ոստիկանական ստորաբաժանումների մարզեր տանելու Նիկոլ Փաշինյանի հետևից, կամ էլ ամեն օր այս կառավարության շենքի երկու մասնաշենքերի մեջտեղը տասնյակ, հարյուրավոր ոստիկանների առօտյան գիշեր սոված ծառավ արևիտակ նստեցնելու։ Մյուսը, Պարեկային ծառայության շենքը, ի վերջո, երբ է շահագործման հանձնվելու, որպեսի Վազգեն Սարգսյան ակադեմիան Պարեկային ծառայությունից ազատագրվի և կարողանա լիարժեք գործունեություն ծավալել։ Բիոմետրիկ անձնագրեր, բյուջեով կա նախատեսված գումար և որ թյուրիմատություն չլինի, ըստ ձեր պատասխանի 2025 թվականին դեռ Հայաստանի բնակչությունը բիոմետրիկ անձնագրերը չի տեսնելու, նախապատրաստական աշխատանքները։ Ճիշտն ասած, որ դուք խոսում էիք կրթությունից, բանից, վերապատրաստումից, ես ուզում էի պատկերացնել, թե այդ ինչ վերապատրաստում էին անցել այն կարմիր բերետավորները, որոնք մի քանի տասնյակով հարձակվել էին ազգային ժողովի պատգամավորի վրա, չկարացա պատկերացնեմ, թե այդ ինչ կրթություն էին անցել, բայց մինչ դուք կրթության վերապատրաստման կարևորության մասին էիք խոսում, փաստաբան Վարազդատ Հարությունյանը մի հատ գրություն տեղադրել։ Նախորդ տարի Մաշտոց Պուրակում զանգ շարժման մասնակիցների կողմից վրան տեղադրելու համար ոստիկանությունը մոտ 60 հայցադիմում էր ներկայացրել շարժման տարբեր մասնակիցներին տուգանելու պահանջով։ Վարչական դատարան դրանց մեծ մասը, մոտ 40-ը արդեն մերժել է։ Ոստիկանության այս սխալ վարչարարությունը պետությունից խլել է առելի ժամանակային և նյութական ռեսուրս, ավելին ոստիկանությունն արդեն պարտված գործերով պարտավոր է քաղաքացիներին հատուցել դատական ծախսեր հանրագումարային մոտ 1 միլիոն ՀՀ դրամ։ Մոզոն պատկերացնեմ, այդ ինչ վերապատրաստում են անցնում մեր ոստիկանները, որ տասնյակներով անօրինական հայցադիմումներ կարող են ներկայացնել, քաղաքացիներին ներվայնացնել, բյուջեի վրա ծանրաբեռնվածություն բերել, դատական համակարգը զբաղեցնել։ Էլի հարցնամ, չէ, լավ, այսքանը հերիքա։ Շնորհակալություն քաղաքապետարանի հետ կապված, հուսով եմ ինձնից պատասխան չէիք ակնկալում, պարոն Մանուկյան։ Փրկարար ծառայության մասով 36 կետը փրկարար
կարծ առաջան մասով, չգիտեմ 36 կետա թե 37, բայց վստահելով ձեր նշած տեղեկատվության, ես նշեմ, որ հասարակական կարգ ու անվտանգության պահպանում բնականաբար այնտեղ չեք գտնի, պարոն Մանուկյան։ Բայց մենք ունենում ենք բազմաթիվ դրվագներ, իհարկե կենտրոնացումը ավելի շատ հաշվի առնելով ձեր հարցի ենթատեքստը, ես զգում եմ, որ կոնկրետ հավաքների մասին է խոսքը, բայց զանգվածային տարբեր միջոցառումների շրջանակներում մենք ունենում ենք հայտեր թե ոստիկանական ուժի ապահովման և թե փրկարարական ուժի ապահովման, հաշվի առնելով հենց փրկարարական աշխատանքի տեսանկյունից անվտանգության իրականացումը, սրանով է բացառապես պայմանավորված, և դուք չեք տեսնի հավաքների ժամանակ ինչ-որ մի փրկարարի, որևէ փրկարարի, ով որ, չգիտեմ, բերմանկը ենթարկի կամ չգիտեմ ուրիշ ինչ-որ հասարակական կարգի անվտանգության ապահովման պրոցեսների մեջ որևէ գործիքակազմ կկիրառի։ Երբ որ կիրառեց, ես ձեզ հետ կհամաձայնվեմ, բայց ես պայդրությամբ կարծում եմ, ոչ դուք, ոչ ես նմանատիպ իրավիճակ չենք արձանագրում։ Կամո Ցուցուլյանը ներքին գործերի նախարարի տեղակալ է և կարող է այնտեղ հանդես գալ։ Պարոն Հովհաննիսյանը ևս տեղակալ է։ Տարեվերջին Պարոն Մանուկյան, ինձ թվում է այդ մասով պատասխանեցի ձեզ։ Ինչ վերաբերում է ավտոբուսային ծառայությունների ձեռքբերմանը, մենք էլ ենք նկատում, որ շատ ու շատ են այսպիսի տեխնիկական ծախսերը, որոնք այո ուղղակիորեն կապված են ոստիկանական աշխատանքի հետ, բայց որպես այդպիսին կապիտալ որևէ շարժ չեն կարողանում ապահովել, ի վերջո ավելի օպտիմալ կառավարման մեր գործընթացների մասով, և մենք նախատեսել ենք այս հայտով, որ 3 ավտոբուս ենք ձեռքբերելու, որպիսի ծախսերն այս մասով նվազեն, և կարծում եմ, որ դրանք հնարավորինս կնվազեցնեն մեր հնարավոր բոլոր ծախսերը, որոնք վարձակալական հիմունքներով տրանսպորտային միջոցների ձեռքբերմանն ու անձնակազմի տեղափոխմանն են առնչվում։ Ինչ վերաբերում է Պարեկային ծառայության շենքին և Արկաշենքի ազատմանը, տարեվերջի նստեցան մենք ունենանք արդեն ամբողջական շենքի առկայություն, կառավարությունը ընթացիկ տարվա շրջանակներում արդեն իսկ հատկացվել է մնացյալ բյուջետային հատվածը, որը որ կարիք կար ի վերջո վճարելու մատակարարին և արդեն անցնելու հանձնման ընդունման աշխատանքներին, կարծում եմ, որ մեր ընդհանուր տրամաբանությունը ժամկետային առումով այս պայդրությամբ գոնե թե ռիսկի տակ չէ, և մենք մինչև տարեվերջ կկարողանանք ապահովել շենքի շինարարական ավարտը և արդեն տեղափոխումը, որովհետև մեզ համար էլ է շատ կարևոր տեղափոխումն իրականացնել որքան հնարավոր է շուտ, որովհետև այնտեղ 2 հենասյունային ուղություններ են տեղակայվելու՝ օպերատիվ կառավարման կենտրոնը և Պարեկային ծառայությունը։ Ընդ որում, օպերատիվ կառավարման կենտրոնի շենքային հատվածը մենք հնդացած այնպես ենք վերանախագծել, որպիսի 911-ի և 102-ի կանչերը սպասարկող ընդհանուր մենեջմենթ սիստեմը կարողանանք նույն շենքում տեղակայել և զանգերի ավելի արագ կառավարում ապահովել այս տեսանկյունից։ Բիոմետրիկ անձնագրի մասով, այո, ճիշտ եք, շատ 25 թվականին մենք բիոմետրիկ անձնագիր չենք ունենալու, դրա համար 25 թվականին բյուջետային հայտով մենք չենք նախատեսել որևէ բյուջետային հատկացում, բայց արդեն 26 թվականին տրամաբանական է, որ բերելու ենք բյուջետային համապատասխան հատկացումների հայտ նվազն ազգային ժողով, իսկ ինչ վերաբերում է վարչական դատարաններում ակտերի վիճարկմանը, մենք ունենում ենք թե հոգուտ ոստիկանության կայացված ակտեր, թե հոգուտ քաղաքացիների կայացված վարչական ակտեր, բայց ասեմ, որ հատկապես իրավական վարչարարության ասպեկտը մեզ համար շատ կարևոր է, մենք էլ ենք նկատում, կտրվելով իհարկե ձեր բերած օրինակից, որ կան իրավիճակներ, որտեղ կարելի է ավելի գրագետ պաշտպանություն իրականացնել, կամ կան իրավիճակներ, որտեղ պետք չի ուղղակի պաշտպանություն իրականացնել, ընդունելով արդեն վերադաս վարչարարության բողոքների շրջանակներում մեր ծառայությունների կողմից կատարված սխալները, և սա է հենց նաև պատճառը, որ նաև ազգային ժողովում ընթացիկ ժողովի կողմից ընթացիկ տարում ընդունվեց համապատասխան օրենսդրական նախաձեռնություն, որով վերադաս վարչարարության վերադաս վարչ